Արդեն մեզ հարցնում են ինչ ենք ցանկանում դառնալ, եւ մենք էլ փորձում ենք կողմնորոշվել եւ այսօր էլ հավաքվել ենք այստեղ, որպեսզի ավելի ընդլայնենք թեմայի մեջ եւ ավելի կենտրոնանանք մեր մասնագիտության մեջ։ Իսկ արդեն որոշել ես դու այդ հարցի պատասխան ունես։ Այո, ես շատ եմ ցանկանում դառնալ բժիշկ, կարծում եմ շատ օգտակար բժիշկ կլինեմ, մտածում եմ այդ ուղղությամբ։ 14-ամյա Սյուզաննա Նիկոլյանը Գավառից Երևան է եկել հասկանալու, ինչ կարող է անել ապագայում։ Հարցերը շատ են, ինչպես եւ ժամանակակից մասնագիտությունները։ Դրանց բազմազանության մեջ խարխափող մարզաբնակ երեխաները Երևանում են փորձառուներից խորհուրդներ լսելու ու իրենց պատկերացումները որոշակիացնելու ակնկալիքով։ Քանի որ գտնվում ենք մի ժամանակաշրջանում, որը տարբեր է բոլոր ժամանակաշրջաններից, կարելի է ասել, այս տեխնոլոգիական սերընթաց փոփոխությունները շատ դժվարացնում են երիտասարդներին ընտրել այն մասնագիտությունը, որ կուզեին ունենալ, եւ դրա հետ կապված այս խոսակցությունները, այս քննարկումները, այս միջոցառումները շատ կարեւոր են։ DHL Armenia ընկերությունն ու Դասավանդիր հանուն Հայաստանի հիմնադրամի համագործակցությունն այս անգամ GoTech ծրագրի շրջանակում է։ Խնդիր է դրված պատրաստել երիտասարդներին աշխատաշուկա մուտք գործելուն։ Մարզերից ժամանած 30 աշակերտները ապագայի մասնագիտությունների մասին վերջնական ճշմարտություններ չեն լսի, բայց կարվի առաջին քայլը հարցի բարձրացումը։ Այսօր խոսելու ենք, թե ինչպես է փոփոխվել աշխատաշուկան աշխարհում եւ նաեւ Հայաստանում արհեստական բանականությունը, թե ինչ ներդրում է ունենում նոր աշխատաշուկայի փոփոխության մեջ, երեխաները ծանոթանալու են, թե ինչ հմտություններ են պետք նոր աշխատաշուկայում ավելի հմուտ եւ ավելի վարժ մտնելու համար։ Հնարավորությունները մեր կողքով անդադ անցնում են, սիրելի երեխաներ, հաճախ մենք դրանք չենք նկատում, հաճախ անհրաժեշտ ուշադրություն դրանց չենք դարձնում։ Միջոցառման ժամանակ Դասավանդիր հանուն Հայաստանի ծրագրի շրջանակում 2 տարով մարզերի դպրոցներում երեխաների հետ աշխատած երիտասարդները TED Talk ձևաչափով պատմել են իրենց մասնագիտական ուղու եւ կարիերայի մասին։ Անդրանիկ Մանուկյանի հորդորն օրինակ հստակ է՝ մարդկությանը ծառայող գործընտրեք։ Այն ինչով որ կզբաղվեք, թող որ լինի այնպիսի բան, որը դուք կսիրեք։ Թող լինի այնպիսի բան, որը դուք շատ լավ կանեք։ Թող լինի այնպիսի բան, որը ձեզ շատ լավ վարձատրություն կբերի եւ կապահովի ձեր կյանքը ֆինանսապես։ Եվ վերջին կետը թող այնպիսի բան լինի, որը կծառայի մարդկությանը։ Կավագործությունը ընտրելով ես հասկացա, որ այն 3 առաջի կետերը փակել եմ եւ ամենաշատը ինձ հիմա հետաքրքրում է մարդկությանը ծառայելը եւ որոշեցի, որ պետք է անվճար դասընթացներ կազմակերպեմ բոլորի համար, ովքեր ցանկանում են կավագործությամբ զբաղվել։ Ծրագրի շրջանավարտ դեսպաններից ամեն մեկը երեխաներին կոնկրետ պատմություն է պատմում, ակնկալելով, որ նրանք դա չեն ընկալի պարզապես որպես ուրիշի կյանքից մի դրվագ։ Շատ կուզեմ, որ լսեն հետևյալ մեսեջը, որ պետքա լայն մտածել, նեղմիտ չլինել ու պետքա չվախել։ Եթե այդ 2 մեսեջը վերցնեն, կարծում եմ եւ մասնագիտական կողմնորոշումը, բուհ ընտրելը եւ հետագայում իրանց գործունեությունը կարող է մի քիչ այլ կողմ գնալ, որովհետեւ չեն սահմանափակի իրանց, այլ կտեսնեն, որ հնարավորությունները միշտ շատ են։ Ինչն է առաջնային այսօրվա աշխատաշուկայում հարցի պատասխանը երեխաների համար պարզ հասկանալի բառերով բացատրելու համար միջոցառմանը մասնակցել են նաեւ այն մարդիկ, որոնք գուցե նրանց ապագա գործատուն դառնան։ Շատ պրագմատիկ, շատ ռացիոնալ շահեր ունեմ, որպես մարգարեները կարող են մասնագետ, հենց այս սերունդն է, որը որ ձևավորելու է ապագայի մեր մարդկային կապիտալ ու շատ կարևոր է, որ մեր հենց այս սերունդին կարողանանք փոխանցել, թե ինչն է կարևոր լինելու ապագայում։ Իսկ ինչն է կարևոր լինելու ապագայում, քանի որ արհեստական բանականությունը ել ավելի շատ է մտնելու մեր առօրյան, բնականաբար կարևոր են լինելու շատ մարդկային հատկանիշները։ Առաջինը ես կառանձնացնեի իհարկե հաղորդակցման հմտությունը, երկրորդը թիմային աշխատանքը։ Մի բան, որը որ թվում է թե ամեն դեպս այս բանին, որ ռոբոտները այդքան լավ չեն անում կամ ընդհանրապես չեն անում։ Սխալվեք, ասում են երեխաների ավագ զրուցակիցները, հորդորելով չվախենալ ընտրությունից ու պատրաստ լինել փոփոխությունների ըստ անհրաժեշտության։ Միաժամանակ հիշեցնում են սեփական օրինակով, միայն սիրելի զբաղմունքն է, որ ունի ժամանակի փորձությանը դիմանալու ու տարբեր իրավիճակներում հոգին ու դրամապանակը լցնելու պոտենցիալ։ Արուսյակ Կապուկչյան, Սամվել Գալստյան, Ռադիոլուր։